Հայաստան-Թուրքիա ֆուտբոլի մրցումը դիտելու համար Սերժ Սարգսյան նախարարական պատվիրակության մանգերակցությամբ 3 հետմիջորեին ժամանեց Բուրսա, ուր օտագայանի մեջ դիմավորվեցավ արդակին գործոստ նախարար Ահմեդ Դավուդոգլուի գոմե։ Սերժ Սարգսյանի գնգերանային զվիցեր 7 Ցյուրիխ քաղաքի մեջ իր անջարակությամբ համբավավոր դարձած հայկական դիվանագիտության պետ Էդուարդ Նալբանդյան եւ քանի արդակին գործոստ փոխնախարարներ եւ նախարարության պաշտոնադարներ։ Մրցում են առաջ Թուրքիո նախագահ Աբդուլլա Գյուլ այցելեց Սարգսյանի իջևանաց Բանտոգը, ուր գայացավ տրմփակ հանդիպումը, որմէ յետ երկու կողմերու նախարարական պատվիրակութիւնները գումարեցին ժողովմը։ Ըստ թրկական լրատու գործակալութիւններու, Սերժ Սարգսյանի հետ իր հանդիպումէն յետք Աբդուլլա Գյուլ հօխորդացած էտէ իրենք, այսինքն Սերժ Սարգսյան եւ Աբդուլլա Գյուլ, ինչպէս նաեւ իրենց զորագիցները, պատմութիւն կգերդեն։ Սարգսյան Գյուլի հետ կնարկած է ներկայացութիւնը, եւ Գյուլ Հայաստանի նախագահին ասած էտէ երկու երկիրներու միջև դիվանագիտական հարաբերութիւններ հաստատելու հոլովույթին դեմ ծծված հարցերը կարելի է լուծել։ Ան նաեւ շեշտած է, որ հայ եւ թուրք մերձեցումը ոչ միայն Թուրքիո եւ Հայաստանի, այլեւ ամբողջ Կովկասի համար օգտակար է։ Իսկ Սերժ Սարգսյան թուրք նախագահին տեղեկագրած է հայկական սփյուռքի դարբեր քաղաքներ կատարած իր այցելություններուն օրակրությունը եւ շեշտած է, որ ինքը սփյուռքի քաղաքներ այցելեց ոչ թե սփյուռքահայերեն արդոնություն խնդրելու Թուրքիո հետ հարաբերություններ մշակելու համար, այլև անոնց ներգայացուց պրոտոկոլներուն եւ հարաբերություններուն հաստատման վերաբերյալ Երևանի իշխանություններուն գեցվածքները եւ որոշումները։ Աննաեւ Գյուլի պատմած է այն դժվարությունները, որոնց հանդիպած է իր այցելություններուն ընթացքին։ Այս լրատվությունը կհաղորդվի Հուրիետի գոմե, որ կնշե թե շուրջ 8 միլիոն հաշվող հայկական սպիրկը բողոքի ծույցերով դիմավորեց Սերժ Սարգսյանը։ Հայաստանի նախագահը Գյուլի նաեւ ասած է, թե մինչ կային փողոքներ, սակայն ընդհանրապես բոլորը կողմնակից էին հայ եւ թուրք հարաբերություններուն հաստատման վերաբերյալ Երևանի իշխանություններուն գեցվածներուն։ Ինչ կվերաբերի ֆուտբոլի մրցումին, ապա դեղին է նշել որոշ երևույթներ։ 2-0 9-ը Թուրքիո մրցումին ամբողջ դեպոգության Թաշտին տրիբիններում մեջ դիրական ներկայություն եղած է ազերբայջանական տրոշը, որուն ծածանում արկիլելու Բուրսայի նահանգապետին 2 օր առաջ տված որոշումը մեդասաներորդ բահուն հետս կոչված է։ Ինչ կվերապերի հայկական երակույնին, ապա բազմաթիվ ապացույցներ համոզեցին, որ դեղույն ոստիկանությունը անգարելի եւ գարելի բոլոր միջոցներով դիմած է ավելի քան 50 հայ լրակրողներով արգիլել, որանոնք հայկական տրոշը ճաշտ մտցնեն։ Թուրք ոստիկաններուն այս աբիգարության վրա գավելնա նաեւ բուրսացիներուն տրկավարի ընդունելությունը հայ լրակրողներուն, որոնց բասը կարգոցված է թուրքերու կողմէ, մինչ ոստիկաններ ցերնաձալ դիտած են տրկական ընդունելությունը, ժորս խոստացած էր Թուրքիո վարչապետ Ռեջեփ Էրդողան։ Այլ կիզի վրա հետաքրքրական եղավ Բուրսայի Ատաթուրքի անվան մարզաթաշտին տրիբուններուն աթորներուն պաշխման պատկերը։ 150 աթորներ դիվանագիտական շրջանակներու հյուրերու, 400 աթոր լրակրողներու եւ լրատու գործակալություններու աշխատագիտներու եւ թղթագիտներու, թուրք համագիրներու 3000 աթոր, իսկ 18000 աթոր թուրք ոստիկաններու, գաղտնի գործակալներու, քաղաքային սկեսներով լրտեսներու եւ սպայից վարժարանի ուսանողներու, որոնք կազմած են Թաշտի մեջ մրցումին հետևող թուրք մարզասերներուն չախչախիչ մեծամասնությունը։ Դեղին է նշել, որ շուրջ 70 տիկնաբահներ հսկած են Սարգսյանի եւ Գյուլի ապահովության համար։